Վաղը չեն ասի ձեզ դուրս եք։ Ձեզ, լսեք, ժողովուրդ, ձեզ առաջարկվել է տեղ, տեղեր, ձեզ ունես չի, 100-ն ասում են գնացեք ձեր տանը։ Դուք վարձակալ եք, դուք չեք կարող մենակ, դուք վարձակալ եք, մարդկանց ունեցածը, էդ են այդ տեղերը։ Այս երկրում ոչ մի բան չենք կարում, պայքարենք մեր համար, հասկանում ենք վարձակալ ենք, չպայքարենք, Չէ, չէ, 30 մի րոպե։ տարի կանգնել են Դու մարդիկ։ վարձակալ ես, դու եկել ես, Համամիտ է։ դու տանտիրոջը ասում ես քո տունը ռեմոնտ մի արա։ Ես իսկապես հասկանում եմ այդքան բանը, բայց ես նաև ուզում եմ իմ շահերը պաշտպանեմ իմ հայրենիքում, իմ երկրի վրա։ Լավ, ես ինչքան սենց Հիմա ապրեմ։ հիմա դու ժուռնալիստների մոտ ես, տենց ասում։ Ես ձեզ հետ եմ խոսում։ Իմ հետ ես այդպես, խոսում, որպես հիմա ես մեծ ասում եմ։ ընկեր, որպես հա, Հիմա ես քեզ բացատրում եմ, ասում եմ մարդ ուզում է իր տունը ռեմոնտ անի։ Մենք էլ ուզում ենք մեր շահերը պաշտպանենք։ 30 տարի Բայց ձեզ չեն հանում, ասեն գնացեք ձեր տները, ձեզ տեղ են տանում։ Համամիտ է, բայց եթե ես 30 տարի մի տեղ հաճախորդ ենք, հա, այսօր այնքան դժվար է ինչ-որ մի բան ստեղծել, անկեղծ ենք ասում։ Երկիրը քանդված վիճակում է, ես 30 տարի կարա Արի, ինչ-որ լսի, մի տեղ արի, նոր ոչ մի մի բան բան, մի Չեմ քաղաքականացնում։ քաղաքականացնում, ես համամիտ եմ, բայց ես իրականություն եմ ասում։ Հիմա մենք ինչ ենք տեսնում երկրում, ինչ է կատարվում, ժողովուրդ ջան, Ինչ բոլորս է կատարվում, մարդիկ ուզում են սարքեն, ռեմոնտ Բայց անեն։ մենք ուզում ենք մեր շահերը պաշտպանենք, չի Լսեք, կարելի։ ձեզ տեղ են տալի։ Բայց մենք չենք ուզում այդտեղ, չենք կարա։ Ես էս եմ ուզում, ես Չէ, էլ եմ մեր ուզելով Այդ չի մարդիկ էլ ուզում ժողովուրդ։ են անեն։ Համամիտ եմ ձեզ հետ, բայց մենք նաև ուզում ենք մենք մեր անցած ճանապարհը, դժվար ճանապարհ սար Այս ամեն բետոնի ինչը վրա։ կմտնեք ներս, ընդեղ խոսանք։ Ես կարա մտնեմ խոսամ, նույնը դուք եք հասկանում, ինչ ենք մենք ասում, ժողովուրդ։ Բոլորս նույնն է։ Ձեր համար մեկ չի այսօր։ Համամիտ եմ, կգրենք։ Ադմինիստրացիայից են։ Դե հիմա բանիկ, Ինչ? լավ, Այսպես ագրեսիվ տրամադրված, ես ընդամենը հարց եմ Որ տալիս։ ագրեսիվ բան Չէ, տեսա։ ինքը ագրեսիվ չի։ Դու դու ինձ ճանաչում ես, քուրիկ ջան։ Ինձ հետ դուք խոսեք։ Դուք ինձ ճանաչում եք։ Չէ, ես պարտավոր Բա դուք չեմ ոնց ձեզ ենթադրեցիք, որ ես ագրեսիվ եմ։ Ներողություն։ Հա հիմա Դուք հարց տվեցիք, ձեզ Չէ, չէ, լավ։ Հիմա խնդրեմ դուք կներկայանաք եւ ասեք, թե Բայց ես ներսում ձեզ չի պիտի ներկայանամ։ խնդիր է բարձրաձայնված։ Բայց ձեզ ինչ։ Այս մարդկանց հետ է խնդիրը։ Ես իրանց հետ զրուցում եմ, հարցին լուծում ենք տալի։ Մենք էլ լուսաբանում ենք խնդիրը, երկու կողմի տեսակետն ենք ուզում լսել, որ լինի համակողմանի։ Ես չեմ ուզում ձեզ հարցը զրույց տալ։ Չեք ուզում, ասեք չեք ուզում, մի ասեք դուք ով եք կամ չգիտեմ նման ձևակերպումներ։ Բա դուք եք եկել ասում, դուք ով եք, ներկայացեք։ Ես ասում եմ այո, բա պատշաճ չի, Հա, բայց իմ համար ոչ մի տարբերություն չկա, դուք լրատվամիջոց եք, թե անցորդ եք։ Ես այս մարդկանց հետ եմ խոսում, հիմա թողեք խոսենք, մարդկանց հետ պայմանավորվում։ Նա մենք իրեն հետ խոսում ենք ու լրիվ նորմալ է։ Մենք մեր Ժողովուրդ, Մենք 30 տարվա մեջ գոհ ենք եղել մեր տնօրենությունից, ուղղակի մեզ հիմա մի անգամ ժամանակ ա պետք։ Գոնե մի տարի մենք իմանանք, Խնդիրը նրանումն է, որ ուզում են տան մի քանի բրենդի։ Հիմա ժողովուրդը այսքան մարդ մնում է առանց գործ, հա, տեղավորում են, վարկերի տակ են, աշխատող կա, մեկը կարող է գնա մի ուրիշ տեղ գործ արի, բայց մարդիկ փողեր են դրել։ Հիմա հարցը նրանում է, որ գոնե բան անեն, սարքեն բուտիկներ, սիրուն, ակուրատնի մի ամիս ժողովուրդը նստեն տունը, բայց տեղավորեն այս նույն ժողովրդին նույն տեղում, թող գինն էլ մի քիչ ավել լինի, վարձն էլ մի քիչ ավել, ցիվիլ, բայց այսքան ժամանակ, տարիներ շարունակ, 30 տարի մարդիկ կանգնել են ինչ վիճակում, էլ վերևից ջուր ա կաթացել, էլ ապրանք ա փչացել, ինչ պայմաններում աշխատել են, ցրտին, տաքին, առանց կոնդիցիոներ։ Հիմա գոնե սարքեն, ժողովրդին տեղավորեն, էս ա, մեզ ժամանակ տան ունեք, որ իրենց ասած վերանորոգումից հետո ձեզ այստեղ տալու էլ են մի քանի բրենդի, մեզ չեն տալու, մի քանի հոգու են տալու։ Ես շարունակեմ։ Բարև ձեզ։ Անհատ ձեռներեց եմ, տաղավար ունեմ, աշխատում եմ շուրջ 24 տարի։ Դոնարա։ Տեսեք, մենք տնօրեն